Պարոն Ալավերդյան, երեք դուք գտնվում եք այն մարդկանց շարքերում, որոնց զրթակալեցին, կարծես բռնի ուժով տեղափոխեցին բաժանմունքներ, ինչու ինչ էի կարել և ինչ գործողություն կատարվեց ձեր նկատմամբ։ Օրենքի սահմաններում գործողություններ, ակցիային կազմակերպել, փողոցներ փակվել, ժայի փողոցը, որը օրենքի սահմաններում թույլատրելի միջոցառում էր։ Մենք նաև մեր իրավաբան ընկերներից, ովքեր որ նույնպես մասնակցում էր, ոստիկանությանը ներկայացրեցինք մեր իրավունքները, նույնիսկ թղթի վրա տպած, բայց այդ ամեն ինչը անտեսվեց և 3-4 րոպե հետո բերետավորների գալուց հետո ուշ կիրառվեց։ Ու շատ անամաչապ ուշ կիրառվեց, բոլորիս նկատմամբ։ Քանի անձ ձերբակալվեց կամ բաժին տվյալ մասից 7 անց տեղափոխվեց նոր Նորքի ոստիկանությանը։ Պարոն Ալավերդյան, ինչպես տեսնում ենք, հրապարակը լեփեցին մարդկանցով, ովքեր իրենց բողոքի խոսք են արտահայտում, ինչպես եք տեսնում այս հարցի հանգուցալուծումը վերջապես։ Հանգուցալուծումը միանշանակ մեկն է, օրվա իշխանությունները պիտի հեռան։ Չեմ ուզում ավելի բնութագրումներ տալ, բայց միանշանակ պիտի հեռանան, ուրիշ տարբերակ չկա։ Շնորհակալ եմ։ Ալավերդյան, քիչ առաջ բեմ բարձրացան այն տղաները, որոնք կարծես բռնության ենթարկվեցին 3 ակցիաներ կատարելու ընթացքում, դուք չկայեք, ինչու դուք չբարձրացաք բեմ։ Սրբազանը հրավիրեց բեմ, դուք չբարձրացաք։ Շնորհակալություն եմ հայտնում սրբազանին, որ առիթը բաց թողեց, որպեսզի մեր բոլոր տղաներին էլ ավելի ոգևորեն։ Ես միշտ ոգևորված եմ, բեմ բարձրանալով չի ոգևորությունը պահել։ Մեկ անգամ ևս շնորհակալություն եմ հայտնում սրբազանին, բոլոր ակցիաների մասնակիցների ուշադրություն կենտրոնում պահելու համար, ով տվելով առիթ։ Շնորհակալություն եմ հայտնում ազգային ժողովի մեր պատգամավորներին, ովքեր որ ներկա գտնվեցին ոստիկանությունում, և շնորհակալությունս մեր փաստաբաներին։ Շնորհակալ եմ ձեզ։